Օրերից մի օր ծերունին սովորականի նման գնաց ձուկ բռնելու, ցանցը գցեց ջուրը և առաջին անգամ միայն տիղ ու ցեխ հանեց, իսկ երկրորդ անգամ ծերունին ցանցը նորից գցեց ջուրը, այս անգամ էլ միայն ծովային խոտ հանեց։ Երբ երրորդ անգամ ցանցը գցեց ջուրը, զարմանքից աչքերը բաց մնացին, ցանցում մի շատ սիրուն, պսպղուն ձուկ էր, ձուկը ոչ թե հասարակ էր, այլ ոսկե։ Բարի ծերուկ, բաց թող ինձ, ու ես կկատարեմ քո բոլոր ցանկությունները։ Օ, էս ինչ հրաշք է, ձուկը մարդու նման խոսի, 33 տարի է ինչ ձկնորսություն եմ անում, բայց խոսացող ձուկ չեմ տեսել, քեզ բացք թողնեմ լողա կապույտ ծովում, շնորհակալ եմ, բարի ծերուկ։ Տուն է դառնում ծերունին և տեսնում խրճիթի առաջ նստած պառավին։ Էլի ոչ մի հատ ձուկ չես բռնել, դու էլ ձկնորս ես, հա։ Քեզ թողնեն մենակ փնթփնթաս, բռնել եմ ձուկ, բռնել, ոչ թե հասարակ ձուկ, այլ ոսկե ձկնիկ, մեր լեզվով էլ խոսում էր, բաց թող ինձ ասում էր, ես էլ կկատարեմ քո բոլոր ցանկությունները, եթե ինձ բաց թողնես, բայց ես ոչ մի բան էլ չուզեցի նրանից, հենց այնպես բաց թողեցի, որ գնա։ Ոնց թե, հենց այնպես բաց ես թողել, դու հիմար ծերուկ, 1000 բանի կարիք ունենք, գոնե մի տաշտակ ուզեիր, մերը լրիվ ջարդվել է, գնա, նոր տաշտակ ուզի ոսկե ձկնիկից։ Ու խեղճ ծերունին գնում է ծովի ափ, կանչում է ոսկե ձկնիկին. Ոսկե ձկնիկ, քեզ ինչ է պետք, ասա ինձ, բարի ծերուկ։ Պառավս այնպես բարկացավ ինձ վրա, մի կտոր հաց չտվեց, որ ուտեմ, նոր տաշտակ է ուզում, մերը լրիվ ջարդվել է։ Հանգիստ եղիր, ծերուկ, տուն գնա և նոր տաշտակ կունենաս։ Ծերունին ետ է դառնում տուն, թե չէ միանգամից պառավը հարձակվում է. հասար էնտեղ ու մի հատ տաշտակ խնդրեցիր, հա, շուտ արա գնա ոսկե ձկնիկից մի տուն ուզի։ Ծերունին նորից գնում է ծովի ափ ու կանչում. ոսկե ձկնիկ, նորից ինձ մոտ ես եկել, ծերուկ, դե ասա ինձ, քո ցանկությունը։ Պառավս ինձ հանգիստ չի տալիս, հիմա էլ մեծ ու սիրուն տուն է ուզում։ Մի տխրիր, մինչ դու տուն գնաս, մի նոր հարմարավետ տուն կլինի խրճիթի փոխարեն։ Եկար, հա, բայց ինչ անխելք մարդ ես, էս մի տնակով ես ինչ եմ անելու, չեմ ուզում լինել թշվառ գեղչկուհի, ուզում եմ իշխանուհի դառնալ ծառաներով, կառքով, գնա խնդրիր ոսկե ձկնիկին։ Փնթփնթում է ծերունին, փնթփնթում, բայց պառավին ետ համոզել չէր կարող, ու խեղճ ծերունին գլուխը կախ, ստիպված գնում է ծովի ափ։ Ոսկե ձկնիկ, ինչ կարող եմ անել քեզ համար, բարի ծերուկ։ Ոսկե ձկնիկ, պառավս լրիվ գժվել է, ինձ հանգիստ չի թողնում, հիմա էլ չի ուզում գեղչկուհի դառնալ, ուզում է դառնալ իշխանուհի։ Մի անհանգստացիր, ծերուկ, ես այս ցանկությունն էլ կկատարեմ։ Վերադառնում է ծերուկը պառավի մոտ ու ինչ տեսնում, բարձր աշտարակների աստիճաններով իջնում էր պառավը նոր հագուստով, վզին մարգարիտներ։ Բարև իշխանուհի, տարեք սրան նախորում աշխատելու, թող ձիերին խնամի։ Անցավ էսպես մեկ շաբաթ։ Պառավը
իր շքեղ կյանքով էր ապրում, իսկ ծերունին աշխատում էր ախոռում։ Եվ մեկ էլ պառավը նորից կանչում է ծերունուն. «Էլ չեմ ուզում լինել իշխանուհի, ուզում եմ դառնալ թագուհի»։ Ո՞նց ես մի ամբողջ թագավորության թագուհի ուզում դառնալ։ Ինչ ես ասում, էդ չես ուզում իմ ասածս անել։ Շուտ գնա ծովյապ, խնդրիր ոսկե ձկնիկին, ինձ թագուհի դարձնի։ Վախեցավ խեղճ ծերունին ու նորից գնաց ծովի ափ։ Ոսկե ձկնիկ, ահ, նորից դու ես, ինչ ես ուզում, բարի ծերուկ։ Ոսկե ձկնիկ, նորից իմ պառավը բողոքում է, հիմա էլ իշխանուհի չի ուզում լինել, ուզում է դառնալ թագուհի։ Գնա հանգիստ, բարի ծերուկ, կդառնա քո պառավը թագուհի։ Գալիս է ծերունին ու տեսնում պառավին թագավորական թագը գլխին։ Հիմա սիրտդ հանգիստ է։ Դուրս տարեք սրան պալատից։ Ու դուրս են տանում պալատից ծիծաղելով ու ծաղրելով ծերունուն։ Էսպես անցնում է մեկ շաբաթ։ Մինչև նորից պառավը հիշում է ծերուկին և հրամայում իր մոտ բերեն ծերունուն։ Դու, գնա ոսկե ձկնիկի մոտ և ասա, որ չեմ ուզում լինել թագուհի, ուզում եմ դառնալ ծովերի տիրուհի, ուզում եմ ապրել ջրերում ու քո այդ ոսկե ձկնիկն էլ ինձ ծառայի։ Ու խեղճ ծերունին նորից գնում է ոսկե ձկնիկի մոտ։ Ծովը շատ էր բարկացել, փոթորկված էր։ Ոսկե ձկնիկ, քեզ ինչ է պետք, ծերուկ, ասա։ Ոսկե ձկնիկ, ես էլ չգիտեմ ինչ անեմ պառավիս հետ, հիմա էլ թագուհուց է հրաժարվում, ուզում է դառնալ ծովերի տիրուհի, որ ծովերի խորքում ապրի ու դու անձամբ իրեն ծառայես։ Այս անգամ ոչինչ չի պատասխանում ոսկե ձկնիկը, միայն պոչով խփում է բարկացած ջրին ու անհետանում ջրերի տակ։ Երկար է սպասում ծերունին պատասխանին, բայց ոսկե ձկնիկը չկար ու չկար։ Ծերունին ետ է գնում տուն ու ինչ տեսնում։ Նորից հին խրճիթ դիմաց նստած էր պառավը, կոտրած տաշտակի առաջ։